Փետրվարի 28-ին Միացյալ Նահանգների ու Իսրայելի սկսած միասնական ռազմական գործողությունն ընդդեմ Իրանի վերածվել է լայնածավալ պատերազմի։ Տարածաշրջանը համարյա ամբողջությամբ հայտնվել է իրական ռազմական գործողությունների մեջ։ Այս լայնածավալ ճգնաժամը չի շրջանցել նաև աշխարհի հայկական սփյուռքին։ Բոլոր այն երկրներում, որոնք անմիջականորեն կամ անուղղակիորեն ներքաշվել են ռազմական գործողությունների մեջ, կան հայկական համայնքներ։ Իրանահայ համայնքը պատմականորեն մեծ է, ձգվում է Թեհրանից մինչև Ատրպատական։ Հայ համայնքի մասին տվյալները հստակ չեն։ Մոտ 300 հազար հայ է բնակվում Իրանի տարբեր քաղաքներում։ Թե նրանք, թե հայկական կառույցները կարող են տուժել ռմբակոծություններից։ Տեղական «Ալիք» հայալեզու օրաթերթի խմբագրատունը վնասվել է մարտական գործողությունների ընթացքում։ Իրանահայ մամուլն ու մշակութային հաստատությունները շարունակում են աշխատանքը, սակայն զգալի լարվածություն և անհանգստություն կա։ Լիբանանի հայկական համայնքը մոտ 150 հազար հայությամբ ևս խոշորներից մեկն է։ Համայնքն ունի հայկական դպրոցներ, լրատվամիջոցներ և բազմաթիվ եկեղեցիներ, սակայն Լիբանանի հարավային շրջաններում ընթացող ռազմական գործողությունները, Հեզբոլլահի և իսրայելական ուժերի հրթիռային հարվածները զգալի սպառնալիք են երկրի ամբողջ բնակչության համար։ Իսրայելում հայկական համայնքը համեմատաբար փոքր է, մի քանի հազար հոգի, նրանք հիմնականում միավորված են Հայֆայի և Երուսաղեմի հայկական թաղամասերում, պահպանելով եկեղեցիները և կրթական ու մշակութային կառույցները։ Ռազմական վիճակից ելնելով այդ համայնքը նույնպես լարված դրության մեջ է։ Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միաբանությունը հարկադրյալ հետաձգել է լուսահոգի միաբան Բարսեղ Ծայրագույն վարդապետ Գալեմտերյանի թաղման արարողությունը։ Միաբաններից Տիրան վարդապետ Հակոբյանը իր ֆեյսբուքյան էջում առաջարկել է աջակցել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր Իսրայելից չեն կարողանում վերադառնալ հայրենիք։ Ծոցի երկրների հայ բնակչությունը համեմատաբար փոքր է, մի քանի հազար։ Այս պետություններում տեղակայված են Միացյալ Նահանգների և արևմտյան դաշնակիցների ռազմաբազաներ, որոնց վրա իրանական հարվածները լուրջ վտանգ են ստեղծում բոլորի համար։ Գարեգին II Ամենայն Հայոց Հայրապետը մտահոգ և անհանգիստ է ստեղծված իրավիճակով և մշտական կապի մեջ է Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսության, Երուսաղեմի պատրիարքության և տարածաշրջանի թեմակալ առաջնորդների հետ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։